Մենք հարգելի գործընկերներ, այսօր Հայաստան մամուլի ակումբում հյուրընկալել ենք ազգային ժողովրդավարական բևեռի խորհրդի անդամներ Ժիրայր Սեֆիլյանին, Վահե Գասպարյանին և Արև Պապյանին։ Շնորհակալություն մեր հրավերքը ընդունելու համար։ Մեր բանախոսները կխոսեն ընտրությունների, կայացած ընտրությունների, դրանց արդյունքների և իհարկե բևեռի անելիքների մասին։ Նախ լսենք բանախոսներին, այնուհետև կանցնենք հարցերը։ Բարև ձեզ, մենք այսօր նպատակ ունենք մեր պաշտոնական դիրքորոշումը հայտնել անցած այսպես կոչված ազատ ընտրությունների վերաբերյալ և խոսել նաև մեր հետագա անելիքների մասին։ Նախ թույլ տվեք ընթերցել այն հայտարարությունը, որ ազգային ժողովրդավարական բևեռը ընդունել է այսօր։ Ուրեմն հայտարարություն. արտահերթ ընտրությունները անցկացվեցին Մոսկվայի պատվերով և նրա լիակատար վերահսկողության ներքո ձևավորվեցին ամբողջությամբ կրեմլահպատակ ուժերից բաղկացած ազգային ժողով։ Մոսկվան, գործելով Անկարայի և Բաքվի հետ համաձայնաբար, նպատակ ունի 2020 թվականի նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարությունը ստորագրելու հետևանքով, ապա լեգիտիմացած Հայաստանի ներկայիս իշխանություններին ընտրությունների միջոցով վերալեգիտիմացնել և նրանց ձեռքով ավարտին հասցնել Լավրովի պլանի ընդլայնված տարբերակի իրագործումը։ Այդ պլանի առանցքային խնդիրն է հայկական ԽՍՀ և ադրբեջանական ԽՍՀ միջև եղած վարչական բաժանարար գիծը ճանաչել որպես Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի Հանրապետության միջպետական սահման, կնքելով սահմանազատման և սահմանանշման մասին պայմանագիր։ Հիբրիդային տեղեկույթահոգեբանական պատերազմի պայմաններում ցեղասպանության կրկնության և նախկին կեղեքիչների վերադարձի համադրված սպառնալիքի ազդեցությամբ ձևավորված ազգային ժողովում մեծամասնություն ստացած ներկայիս իշխանությունները չեն թաքցնում, որ կնքելու են այդպիսի պայմանագիր։ Նման պայմանագրի կնքումը Արցախի հարցը Մինսկի խմբի եռանախագահության ձևաչափից ռուս-թուրք-ադրբեջանական ձևաչափ տեղափոխելու և Հայաստանին դուրս մղելու միջոցով թաղելու է և դրա լուծման բոլոր հույսերն ու հեռանկարները առհասարակ խորտակելու է ցեղասպանության հետևանքները չեզոքացնելու և հայրենիքին վերատիրանալու հույս ու հավատով ապրող հայ ազգի իղձերն ու ապագան և ռեալ սպառնալիք է ստեղծելու մի քանի տասնամյակի ընթացքում հայոց պետականության ու հայրենաբնակ հայության հավաքական գոյության համար։ Ազգային ժողովրդավարական բևեռը վերահաստատում է, որ չի ընդունում անարդար ու ոչ ազատ ընտրությունների արդյունքները և շարունակում է ազգային ազատագրական պայքարը, նպատակ ունենալով ժողովրդի համախմբմամբ և նրա կամքի պարտադրմամբ առաջին հերթին խափանելու Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի Հանրապետության միջև սահմանազատման և սահմանանշման պայմանագրի կնքումը։ Ազգային ժողովրդավարական բևեռը դիմում է բոլոր քաղաքական ուժերին, կոչ անելով անհապաղ կերպով հստակ դիրքորոշում արտահայտել խորհրդային վարչական բաժանարար գիծը որպես Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի Հանրապետության միջպետական սահման ճանաչելու և այդ նպատակով նախատեսվող սահմանազատման ու սահմանանշման պայմանագիր կնքելու վերաբերյալ։ Ազգային ժողովրդավարական բևեռի խորհուրդ 29 հունիսի 2021 թվական քաղաք Երևան։ Մենք բազմիցս ասել ենք և հիմա վերահաստատում ենք, որ կիսագաղութային վիճակում գտնվող այնպիսի երկրներում, ինչպիսին Հայաստանն է, ընտրություններ որպես այդպիսին, այն էլ ազատ և թափանցիկ չեն լինում։ Լինում է քվեարկություն, որը չի արտացոլում հայ ժողովրդի ազատ կամքն ու իղձերը և սպասելիքները։ Սա մեկ։ Երկրորդը, կարծում եմ ոչ մեկի համար գաղտնիք չէ, որ 30 տարվա այսպես կոչված երրորդ հանրապետության համակարգի կողմից ստեղծվող և կյանքի փորձությամբ անցած և լավ մշակված մեթոդներին տիրապետող այս ընտրական համակարգը արեց իր սև գործը։ Պատահական չէ, որ այսպես կոչված հեղափոխությունից հետո պահպանվեց ինչպես այդ ընտրական համակարգը, ընտրական օրենսգիծը, կատարվելով չնչին փոփոխություններ, այնպես էլ նրա կնքահայր հանդիսացող Մուկուչյանը։ Ազգային ժողովրդավարական բևեռը
կարծում է եւ վստահ է, որ հայ ժողովրդին կանգնեցնելով նոր արհավիրքների սպառնալիքի արչև, ցեղասպանության պատերազմի կրկնության արչև եւ հերթական անգամ երկընտրանքի առաջ կանգնեցնելով թուրքական յաթաղանի եւ ռուսական սապոգի, հների եւ նախկիների եւ ներկաների, սևերի եւ սպիտակների նպատակ է հետապնդվել շեղել հայ ժողովրդին իրական ընտրություն կատարելու հնարավորությունից եւ այդ վախերի հիման վրա ստիպել կատարել չարյաց փոքրագույնի ընտրությունը։ Սա է այսպես կոչված ընտրությունների տրամաբանությունը։ Ինչ վերաբերում է կոնկրետ խախտումներին եւ չարաշահումներին, ապա կարծում եմ բոլորի համար ակնհայտ է, որ Հայաստանի Հանրապետությունում չի կարող լինել 2.5 միլիոն ընտրող այն պարագայում եւ հազիվ թե այդքան մարդ այսօր ֆիզիկապես գտնվի Հայաստանի Հանրապետությունում։ Սա մեկ։ Երկրորդը, կարծում եմ բոլորիս համար պարզ է, որ օգտագործվել է թե ադմինիստրատիվ ռեսուրսը, թե բանակի ռեսուրսը, թե տարբեր ձևի չարաշահումներ, ինչպիսիք օրինակ ընտրակաշառքներ եւ այլն, ցանկալի արդյունքը ստանալու համար։ Կարծում եմ ոչ մեկի համար գաղտնիք չէ, որ օրինակ մինչև հիմա չգիտես ինչու այս 3 տարիների ընթացքում այդպես էլ չստեղծվեց միասնական ընդհանուր էլեկտրոնային բազա քվեարկողների, որի պատճառով ցանկացած անձ ժեկի թղթով կարող է ներկայանալ տեղամաս, ասել, որ գրանցված է այդ տեղամասում հասցեներից մեկում, ավելացվել հավելյալ ցուցակում քվեարկել, հետո մի այլ ժեկի թղթով մի ժամ հետո գնալ նույն կերպ քվեարկել մեկ այլ տեղ եւ այդ փաստերը ստուգել հնարավոր չէ, որտեղ կրկնում եմ էլեկտրոնային ընդհանուր բազա չկա։ Մենք ականատես եղանք հոսանքազրկման մասսայական մի քանի քաղաքներում միաժամանակ, մենք ականատես եղանք համար 25 օրինակ քվեաթերթիկների անհայտացման զանգվածային, մենք ականատես եղանք նրան, որ տեղամասային հանձնաժողովների վերջնական զեկույցում նշված թիվը չէր համապատասխանում կոնկրետ ԱԺԲ-ի վերաբերող, չէր համապատասխանում կենտրոնական ընտրական հանձնաժողովի նշված թվերին, ասենք 33, այնտեղ նշված էր 0, 20 քանիս այնտեղ նշված էր 0 եւ այդ փաստերով մենք դիմել ենք, գիտեք, գլխավոր դատախազություն։ Եվ այլն, սրանք այն փաստերն են, որոնք ցույց է տալիս, որ ազատ ընտրություն չի եղել է ընդամենը քվեարկություն, այն էլ ժողովրդին պարտադրված վախերի եւ այսպես սպառնալիքների ներքո սևերի, սպիտակների, նախկինների, ներկաների եւ նոր պատերազմի, նոր ցեղասպանության։ Սա նշանակում է մեկ բան, որ այնինչ մենք ասում էինք, կատարվեց, Կրեմլի պարտադրանքով նշանակվեց արտահերթ ընտրությունների օպերացիան, որը որ նպատակ ուներ կասեցնել ազգային զարթոնքը, որը սկսվում էր ազգային ժողովրդավարական բևեռի ջանքերի շնորհիվ մարտի 16-ի հանրահավաքից հետո վերարտադրել այս համակարգը, այս իշխանություններին եւ ստեղծել լրիվ կրեմլահպատակ խորհրդարան, որտեղ ներկայացված է թե մուրջը, թե մանգաղը եւ թե աստղը, եւ որը որ հլու հնազանդ պիտի շարունակի կատարել Լավրովի ծրագրի հաջորդ մասը, այն է Մեղրու միջանցք, սահմանների սահմանազատում, ստորագրություն, հետո պարլամենտի կողմից ռատիֆիկացիա եւ այլն։ Ազգային ժողովրդավարական բևեռը հայտարարում է, որ շարունակելու է ազգային ազատագրական պայքարը, որը մենք կոչել ենք քաղաքական սարտարապատ, եւ նպատակ է դնելու իր առջև նախ կանխելու այս ազգադաղ գործընթացը, այսպես կոչված սահմանազատման, խորհրդային սահմանների ճանաչման
եւ ի վերջո երկրում հաստատելու ազգային ժողովրդավարական պետություն։ Ես հիմա կցանկանայի դիմել մեր ժողովրդին, բայց ես հիմա չեմ դիմում այն մարդկանց, ովքեր գիտակցաբար են քվեարկել Նիկոլ Փաշինյանի օգտին եւ նույնիսկ ասում են, որ պատրաստ են լվանալ նրա ոտքերը եւ խմել ջուրը։ Ես սա իմ բառերը չեմ, ես ցիտում եմ այդ մարդկանց։ Ես չեմ դիմում այն մարդկանց, ովքեր գիտակցաբար են քվեարկել Ռոբերտ Քոչարյանին, կարծելով, որ նա Հայաստանի միակ տղամարդն է։ Ցավոք սրտի այդպիսի մարդիկ եւս կան։ Ես չեմ դիմում այն մարդկանց, ովքեր գիտակցաբար են քվեարկել Վանեցյանի եւ Սերժիկի օգտին, կարծելով, որ նրանք միակ պատիվ ունեցող մարդիկ են այս երկրում, ցավոք սրտի նման մարդիկ կան։ Ես դիմում եմ ազգային ժողովրդավարական բևեռի գաղափարները կիսող, մեզ ձայն տված 20,000 առնվազն մարդկանց։ Ես դիմում եմ այն մարդկանց, ովքեր որ քվեարկել են Նիկոլ Փաշինյանին միայն այն պատճառով, որ չեն ցանկացել Ռոբերտ Քոչարյանի վերադարձը, չտեսնելով այլընտրանքը ցավոք սրտի։ Ես դիմում եմ այն մարդկանց, ովքեր քվեարկել են Ռոբերտ Քոչարյանին կամ Սերժ Սարգսյանին, որովհետև այնքան հիասթափված են եղել Նիկոլ Փաշինյանից, որ գնացել են այդ քալնի կրկին չտեսնելով այլընտրանքը, եւ վերջապես ես դիմում եմ այն մարդկանց, ովքեր որ ընդհանրապես չեն մասնակցել քվեարկությանը, պարզապես չցանկանալով ընտրել ոչ նախկիներին, ոչ ներկաներին եւ ցավոք սրտի չտեսնելով այլընտրանքը։ Հարգելի հայրենակիցներ, եկել է ժամը պայքարի, վճռական պայքարի, եկել է ժամը ավարտին հասցնելու քաղաքական սարդարապատը։ Մոտակա ամիսները փոթորկալից են լինելու, շատ փոթորկալից են լինելու, վճռորոշ են լինելու, դարակազմիկ են լինելու, թե Ռուսաստանի եւ թե հետխորհրդային ամբողջ տարածքի համար։ Դրա մասին են վկայում Ռուսաստանում տեղի ունեցող լրջագույն փաստերը, կոവിഡ്ի հզոր ալիքը, ինֆլյացիան, գնաճը, տրանզիտի իշխանական տրանզիտի գործընթացը, սպասվող փոթորկալից Պետդումայի ընտրությունները եւ այլն եւ այլն։ Դրա մասին են վկայում Թուրքիայի եւ Ադրբեջանի ագրեսիվ գործողությունները նույն Ռուսաստանի հանդեպ, Էրդողանի կողմից Մինիհանովի Թաթարստանի ղեկավարի ընդունումը, անկախ երկրին ղեկավարի հարիր պրոտոկոլային ձևաչափով, Յակուտիայի ղեկավարի ընդունումը Թուրքիայի դեսպանի կողմից, կարծես Էրդողանը սկսել է կատարել իր խոստումը պայթեցնելու Ռուսաստանը ներսից, բազմաթիվ անվտանգային գոտիներ ստեղծելու Թուրքիայի մղումները Ռուսաստանի շուրջ, բավական է նշել Աֆղանստանում թեժացած վիճակը, թալիբների հակահարձակումը, ՆԱՏՕ-ի զորքերի դուրսբերումից հետո, բավական է նշել Ղրիմի շուրջ այսօր տեղի ունեցող զարգացումները, բավական է նշել Բելարուսի հանդեպ խստագույն սանկցիաները, որոնք տապալման նախաշեմին են կանգնեցրել Լուկաշենկոյի ռեժիմը։ Մենք պիտի հասկանանք, որ մենք ձեզ հետ միասին մտնում ենք մի շրջան, երբ կատարվելու են դարակազմիկ, վճռական եւ որոշիչ իրադարձություններ, որի արդյունքում ամբողջ հետխորհրդային տարածքը կանգնելու է ապագաղութացման հնարավորության եւ փաստի առջեւ։ Եվ այստեղ է, որ մեր ակտիվ քայլերից, մեր նախաձեռնողական քաղաքականությունից Երևանի հրապարակներում կախված է լինելու Հայաստանի որպես ինքնիշխան սուբյեկտ հանդիսացող, Հայաստանի առաջին հանրապետության իրավահաջորդը հանդիսացող ինքնիշխան ժողովրդավարական պետության ապագան։ Այստեղ է, որ մենք մեր քայլերով պիտի վերջնականապես մերժենք այս երրորդ հանրապետություն կոչվածը, որը գահավիժում է եւ սատկում է իր համակարգով հանդերձ, այստեղ է, որ մենք պիտի մեր պարտքը կատարենք հազարավոր տղաների զոհված արյունը իմաստավորելու առումով եւ այստեղ է, որ մենք պիտի մեր պարտքը կատարենք եկող սերունդների, գալիք սերունդներին նորմալ, բարեկեցիկ, ինքնիշխան պետություն փոխանցելու առումով։ Թերևս այսքանը, շնորհակալություն։ Ես շատ կարճ պարզապես կուզեի անդրադառնալ ավելի միջազգային իրավունքի տեսանկյունից այսօր մեր առջև ծառացած այնպիսի լրջագույն հարցին, ինչպիսին այսպես կոչված խաղաղության պայմանագրի կնքումն է եւ սահմանազատումը ու սահմանանշումը։ Թող տպավորություն չստեղծի, որ որևէ մեկը դեմ է խաղաղության պայմանագրի կնքելուն կամ պետությունների միջև սահմանազատմանը։
բայց դրանից առաջ առաջին հերթին պիտի հստակեցվի որն է այն իրավական հիմքը, որի վրա դա պիտի տեղի ունենա։ Ես ուզում եմ հիշեցնել, որ Ադրբեջանը իր առաջին իսկ փաստաթղթով 1991 թվականի հոկտեմբերի 18-ի պետականության վերականգնման մասին սահմանադրական ակտով հրաժարվել է սովետական իրավապայմանագրային հիմքից եւ իրեն հռչակել առաջին հանրապետության իրավահաջորդ ու շարունակությունը ուղղակիորեն։ Բնականաբար որևէ հղում ներկա վարչական գծերին որպես միջպետական սահման չկա եւ չի կարող լինել եւ որևէ իշխանություն կլինի Նիկոլ Փաշինյանը թե Խորհրդարանը, որ այս վարչական սահմանները կփորձի ճանաչել պետական սահմանել, նշանակում է ինքը տարածքային ամբողջականության երաշխավորից վերածվում է տարածքային ամբողջական ոտնահարողի եւ կատարում է դավաճանական գործողություն։ Դա քրեորեն պատժելի արարք է։ Ինչ պիտի անի շատ պարզ։ Եթե իրենք համարում են իրավահաջորդ առաջին հանրապետության, մենք եւս ուրեմն դրա ձևը կա մի քաղաքակիրթ տարբերակ։ ՄԱԿ-ի դատարան, այսինքն միջազգային Արդարադատության դատարանի ստատուտի 36-րդ հոդվածի 2-րդ մասով կողմերը թող դիմեն այդ նույն դատարանին հստակեցնելու համար այն իրավական հիմքը, որով պիտի որոշվի սահմանը։ Կորորոշվի իրավական հիմքը, կողմերը կներկայացնեն համապատասխան ամեն կողմ իր փաստաթղթերը, իր կռվանները եւ փաստարկները, դրանից հետո կորոշվի։ Այս ձևը պարզապես պատերազմի այն էլ արդեն նշվեց բազմաթիվ բաղադրիչներ ունեցող մեր թշնամու կողմից Հայաստանին պարտադրված անօրինական գործողություն է։ Հստակեցնել իրավական հիմքը, դրա հիման վրա որոշել որն է սահմանը, նոր կատարել սահմանանշում եւ մնացած գործողությունները։ Հակառակ դեպքում կրկնում եմ անօրինական է։ Այսքանն է։ Այժմ մենք մեր գործունեության մի նոր փուլ ենք մտել, բոլորս հիշում ենք մարտի 16-ի մեր հայտնի հանրահավաք երթը եւ դրա հաջորդող օրերին անմիջապես մի քանի օր հետո բոլորս տեղեկացանք, որ որոշում ընդունվեց արտահերթ ընտրություններ անցկացնելու։ Այդ ժամանակ էլ մենք բարձրացնել էինք, ասելով, որ այդ որոշումը ուղղակի գաբ ունի մեր սկսած պայքարի հետ, որովհետև հակառակորդը նկատել էր, թե մեր ընթացքը դեպի ուր կարող էր տանել եւ նրանց հաջողվեց արտահերթ ընտրություններ կազմակերպելով խափանել, ժամանակավորապես խափանել մեր ընթացքը։ Սակայն օրին մենք որոշեցինք անպայման մասնակցել ընտրություններին, հնարավորություն տալով մեր ժողովրդին հեշտացնելու մեր ազատագրական պայքարի ընթացքը, այսինքն բոլորի համար բարձ էր, որ երբ մենք մտնեինք ազգային ժողով, այդ ամբիոնը լիարժեք օգտագործելով, պիտի փորձենք խթանել ժողովրդի համախմբումը մոբիլիզացիան եւ լցնել հրապարակները հասնելու մեր նպատակին։ Դժբախտաբար մեր ժողովրդի գիտագից շերտի մեծ մասը կարծես հերու մնաց այս ընտրությունների մասնակցելուց եւ բնականաբար որ այն թվերը, որ այսօր հայտարարել են մեր քաղաքական ուժի հավաքած թվերը իբր թե մոտ 20,000 են, վստահաբար դա չի, ես վստահ եմ, որ մի քանի անգամ ավել է իրականությունը, սակայն մեր ակնկալիքը դա չէր եւ այդ մասին մենք բարձրացնել էինք, ասելով, որ գիտենք ինչպիսի ընդրական գործող համագարքի հետ գործ ունենք, ինչպիսի գեղձարար համագարքի հետ գործ ունենք, ապա առնվազն պետք է մեր ցայները 10%-ը պետք է 10%-ից ավելին պետք է լիներ, որ նրանք չկարողանային մեր մուտքը թույլ տալ ազգային ժողով։ Դժբախտաբար, ինչպես ասեցի, գիտագից շերտը չսևերվեց բևերի շուրջ եւ այսօր ունենք այնինչ ունենք։ Սակայն քանի որ այսօր ամփոփիչ ասուլիսով ենք հանդես գալիս, ինչպես մեր հայտարարությունում ասվեց, մենք մեր պայքարը շարունակում ենք, մեր ժողովրդին հորդորում ենք պատրաստվել քաղաքական սարդարապետի, որի միջոցով վերջապես պիտի հաջողենք մեր ծրագիրը կյանքի կոչելու, կարճաժամկետ մասնավորապես նկատի ունենք ժամանակավոր կառավարության ձևավորում, անցումային դրամապանության ծրագիր հստակ երկիրը ճգնաժամից դուրս բերելու եւ նոր դրանից հետո կարելի է խոսել արտահայտ ընտրությունների մասին։ Եվ արդյունքից օգտվելով
ուզում եմ դեղեկացնել մեր ժողովրդին, որ 5 տասնյակից ավելի գործող գրասենյակներ ունենք այսօր Հայաստանի բոլոր շրջաններում, դա ունենք շնորհիվ մեր ժողովրդի աջակցության, Արեթից օգտվելով նաև շնորհակալություն ենք հայտնում մեր ժողովրդին, որ այս ամիսների ընթացքում աջակցել են մեզ, որ մենք կարողանանք որոշ չափով երևալ մեր ժողովրդի աչքին, այդ աջակցությունը հիմնականում Սփյուռքից ենք մենք ստացել, ոչ բացարձակապես, բայց հիմնականում ես նաև գառանցնացնեի Միացյալ Նահանգներում բնակվող մեր հայությանը, որը բավականին ակտիվ էր մեզ օժանդակելու հարցում, մեր հորդորն է, որ շարունակե մեր ժողովուրդը շարունակե մեզ օժանդակել եւ ոչ միայն եղած մեր հնարավորությունները պետք է պահպանենք, մենք պետք է բազմապատկենք մեր ակտիվությունը եւ մեր պայքարին պետք է փորձենք շաղախել հնարավորինս մասնակիտացած մոդեցումով շարունակել ազատագրական պայքարը, ուստի խնդրեմ սիրելի ժողովուրդ, խնդրում ենք շարունակել մեզ աջակցել, որ մենք ավելի մեծ թափով, նոր ոգով, նոր շունչով մեր պայքարը շարունակենք, ինչպես բազմաթիվ անգամ հայտարարել ենք, մեր պայքարը անգասելի է, բևերը խաղապար է, այդ խաղապարը գասեցնել հնարավոր չի եւ առաջիկա մեր անելիքներին թե երբ ենք սկսում, երբ է լինելու հանրահավաք, երբ է լինելու շրջանային հավաքներ կամ այլ միջոցառումներ, մենք այժմ պլանավորման փուլում ենք գտնվում, մենք կդեղեկացնենք մեր ժողովրդին, հորդորում ենք Սփյուռքում ապրող թե հայրենապնակ մեր հայությանը դոկորվեն լավադեսությամբ եւ ինչքան էլ որ իրավիճակը փորձի հուսահատեցնել շատերին, մենք այս վիճակից մեր ժողովրդին դուրս ենք բերելու։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, հարցերը գնացնենք ողջույն, սպասում ներկայացեք խնդրեմ։ Աշխատանքական հարավոտ կետերենկայք լուրջ ներկայացրեցիք տարածաշրջանում քաղաքական զարգացումները, փոփոխությունները, որոնք սպասվում են, որոնք այսօրվա քաղաքական ուղղվածության պայմաններում Հայաստանի լավ բան չեն խոստանալու։ Ես այդպես չասեցի։ Մեր այսօրվա իշխանությունների քաղաքական ուղղվածության պատճառով Դա ուրիշ բան։ Խնդրում եմ մի քանի ուղղություններ ասեք, ինչ եք առաջարկում կոնկրետ, եթե սա մերժում եք դուք, ինչ եք առաջարկում անել։ Ուրեմն ես ասեցի եւ հիմա պնդում եմ, որ մենք կանգնած ենք դարակազմիկ տարածաշրջանում եւ ոչ միայն ամբողջ հետխորհրդային տարածքում դարակազմիկ փոփոխությունների առջեւ։ Չտեսնել սա կամ ձև անել, որ չեք տեսնում, ջայլամի քաղաքականություն վարել, սա հանցավոր կեցվածք է, թե իշխանությունների, թե ժողովրդի այդ հատվածի կողմից, որը չի տեսնում եւ ինքն իրեն համոզում է, որ վերջ, ամեն ինչ վերջացել է, հիմա երկրում հաստատվում է քաղաքական համերաշխություն եւ այլն, երկխոսություն է սկսում արդեն արտախորհրդանական ուժերի հետ, մարդիկ գնում վարչապետին շնորհավորում են եւ այլն, սա ջայլամի քաղաքականություն է։ Նման քաղաքականություն վարում էր Սերժիկ Սարգսյանը, երբ որ հերթական ազատ արդար թափանցիկ ընտրություններից հետո բոլոր ուժերի հետ այսպես կոչված երկխոսություն էր վարում, հանրային խորհուրդ էր ստեղծում, որը ոչինչի չբերեց, սա նույն վարվելաձևն է։ Մենք ասում ենք, որ հարկավոր է ճիշտ դիրքավորմամբ օգուտ քաղել այն փոփոխություններից, որոնք իրենց մեջ պարունակում են շատ լուրջ եւ մեծ հնարավորություններ Հայաստանի համար։ Սա նշանակում է, որ այդ փոփոխությունների արդյունքում մեր խորին համոզմամբ Ռուսաստանը հեռանալու է Կովկասից։ Այդ փոփոխությունները բերելու են Պուտինյան Ռուսաստանի թուլացման, տնտեսապես, քաղաքականապես, միգուցե նաև Պուտինյան ռեժիմի տապալման, շատ մեծ հավանականությամբ եմ սա ասում, որի հետևանքով Ռուսաստանը ստիպված է լինելու հեռանալ ոչ թե Սասնա Ծռերի կամ ԱԺԲ-ի կամ մեկ այլ ուժի պարտադրանքով կամ խնդրանքով, այլ ինքը հեռանալու է Կովկասից ստիպված, ինչպես հեռացավ 1918 թվականին եւ 1991 թվականին։ Փոխարենը
Ռուսաստանը ցանկանում է Կովկասը հանձնել իր հեռանալուց առաջ, հանձնել թուրք-ադրբեջանական իր եղբայրներին դաշինքի։ Մենք սա տեսնում ենք ամեն իրենց հերթական քայլի հետևանքով, թե Ակնայում ռազմական թուրքական բազա ստեղծելու առումով, թե այս 44 օրյա այսպես կոչված պատերազմի, որը անօրինական էր, որը դավադիր էր, որը ռուսները սանձեցին եւ մեր ձեռքերը կապեցին, որ մենք պարտվենք եւ այլն եւ այլն։ Հիմա, եթե մենք չենք ուզում հայտնվել թուրքական տիրապետության տակ, չենք ուզում հայտնվել թուրքական Կովկասում, մենք պիտի ճիշտ դիրքավորվելով անենք այնպես, որ Հայաստանը դառնա օբյեկտից վերածվի սուբյեկտ, դառնա ինքնիշխան, ազգային ժողովրդավարական պետություն, անցումային փուլի կետերը կատարելուց հետո անցում կատարի գաղութային կամ կիսագաղութային քրեա օլիգարխիկ համակարգից դեպի ազգային ժողովրդավարական երկիր, ճիշտ արտաքին քաղաքականության շնորհիվ, հռչակելով առաջին հանրապետության իրավահաջորդությունը, սեղմի արևմուտքի կողմից մեզ մեկնած ձեռքը, ունենա իրական դաշնակիցներ, Ամերիկայի գլխավոր ոչ ՆԱՏՕ անդամ դաշնակցի կարգավիճակ ստանալու շնորհիվ ստանա իրական անվտանգային երաշխիքներ, ոչ թե օդում գրած հապկի նման կամ Ռուսաստանի այսպես կոչված դաշնակցի տեսքով եւ այլն, սրանք են այն բաները, որ մենք բազմիցս ասել ենք եւ շարունակում ենք պնդել։ Անշուշտ, եթե մենք հայտնվեինք խորհրդարանում եւ դառնայինք խորհրդարանական ուժ, մեզ դա ավելի հեշտ կլիներ երկիրը այդ ուղղությամբ տանել, բայց հենց այդ պատճառով եղավ քաղաքական պատվեր, որ ազգային ժողովրդավարական բերվերը չպիտի հայտնվի խորհրդարանում։ Մենք ունենք նման տեղեկություններ։ Հենց այդ պատճառով ընտրությունների նախորդ իսկ օրը եղավ Կարինե Գևորգյանի հայտարարությունը, որը թիրախավորեց հենց Սասնա ծռերին, ասելով, որ Սասնա ծռերը պատրաստվում են հարձակվել ռուսական դեսպանության եւ ռազմաբազայի վրա։ Ուր է այդ հարձակումը։ Տիկին Կարինե Գևորգյան։ Այդ հայտարարությունը, ինչպես նաեւ Վարգոնզոյի հայտնի պարոնի այստեղ հայտնվելը, որը չգիտես ինչի լինելով ռազմական լրագրող հայտնվում է ընտրությունների օրերին Հայաստանում, ոչ պատերազմ կա, ոչ բան։ Խոսում է մեկ բանի մասին, որ դա Կրեմլի կողմից սանձազերծած պրովոկացիաներ, որտեղ Կրեմլը տեսնում էր, որ ազգային ժողովրդավարական բևեռը օր-օրի ունի ժողովրդի սատարման աճ, շարժ դեպի իրեր եւ մեծ շանսեր ունի հայտնվել խորհրդարանում, այդ պրովոկացիոն քայլերով Կրեմլը նպատակ էր հետապնդում ժողովրդին հերթական անգամ վախեցնել եւ ապա կողմնորոշելով հերու պահել այդ ուժի օգտին քվեարկելուց։ Սա պարզ քաղտեխնոլոգիական մեթոդներ են, որոնք մենք տեսնում ենք։ Այնուամենայնիվ, ես շարունակում եմ պնդել, որ գիտեք, իմ տարիքի եւ տարիքով ավելի բարձր մարդիկ կհիշեն, որ 1991 թվականի մարտ ամսին Միխայել Գորբաչովը խոսում էր նոր խորհրդային պայմանագիր կնքելու, Обновленный союзный договор եւ այլն, հարակվե արեց, դրական արդյունքներ նկարեց եւ այլն։ Եթե մարտ ամսին որևէ մեկին այստեղ այսպես ասուլիս արվեր եւ օրինակ ես ասեի, որ սեպտեմբերին լինելու է ԳԿՉՊ-ից դեկտեմբերին խորհրդային միությունը գոյություն չի ունենալու, բոլորդ կծիծաղեիք, կհեգնայիք եւ կասեիք, որ ես հոգեկան հիվանդ եմ։ Այնպես որ ես խորհուրդ կտամ հերթական անգամ չշտապել, եզրակացություններ անել եւ սպասել մի քանի ամիս ընդամենը։ Ռուսաստանին տրված է 3-ից 6 ամիս ժամանակ Ամերիկայի Միացյալ Նահանգների աշխարհի համար 1 գերտերության կողմից։ Նույն Թուրքիային տրված է մի քանի ամիս ժամանակ խելքի գալու, այդ թվում նաև Կովկասում իր վարած ագրեսիվ քաղաքականության առումով։ Պարոն Արա Պապյանը կարծում եմ հիմա շատ կարևոր բան կհայտնի ձեզ, ընդամենը մի շաբաթ առաջ Ամերիկայում ստեղծված մի կարևոր կառույցի մասին, որը կոչված է լինելու զսպել Թուրքիայի։ Եվ այլն։ Եվ բոլոր գիտակից մեր հայրենակիցներից, գիտակից, ոչ թե
այն մարդկանց, ովքեր որ համարում են, որ Ռոբերտ Քոչարյանը միակ տղամարդն է, Սերժ Սարգսյանը միակ պատիվ ունեցողն է, իսկ Նիկոլ Փաշինյանը այս երկրի մեսիան է, Հիսուս Քրիստոսն է, բայց գիտակից մարդկանց ես կոչ եմ անում լծվել վճռականությամբ, լավատեսությամբ, ամեն ինչ ոչ թե վերջացած է, այլ ամեն ինչ դեռ նոր է սկսվում, հարգելի հայրենակիցներ, վհատվել չկա, հոգնել չկա, պայքարելու ենք եւ հաշված ամիսներ անց առաջի հանրապետությունը վերածնվելու է։ Անդրեմ ազատություն սպասում եք։ Հայտարարում եք ընտրակերտարության մասին, ուզում եմ հասկանալ ստայք, արդյոք որ դրանք զանգվածային բնույթ են կրել եւ միայն իշխանությունն է ներգրավված եղել դրանում եւ արդյոք չեք վիճարկելու ընտրության արդյունքները սահմանադրական դատարանում։ Եթե մտածում եք Ես կլրացնեմ Դուք ասեք ես լրացնեմ։ Գիտեք, իրավունքի մեջ կա նման հասկացություն, երբ որ վկայի մի վկայությունը համարվում է կեղծ, փաստում է, որ դա կեղծ է, իր ամբողջ այդ վկայության տված ամբողջականությունը համարվում է սուտ եւ կեղծ։ Այո, մենք ունենք փաստեր, մեր առնվազն 10-12 ընտրատեղամասերում, որտեղ մենք ունենք ձայներ հավաքած, իրենք գրել են 0 եւ դրանից բացվեց։ Իրենք այնքան լկտիաբար են վարվել, որ գրել են 0, գոնե գնեն 3-ին, որպեսզի բան չլինի, մեջտեղ չգա, իսկ մեջտեղ եկա, որտեղ մարդիկ ասին բան։ Հիմա բնականաբար մենք բոլոր ընտրատեղամասերում չեն կարող, ոչ ֆիզիկապես կարող են, ոչ էլ հնարավորություն կա ստուգելու։ Այո, տեղի ունեցել մասսայական զանգվածային ընտրախախտումներ, գրվել են տասնյակ հազարավոր նոր անձնագրեր, քվեարկել են մարդիկ շենքերից, որ գոյություն չունեն, իսկ այն բոլոր այն ավանդաբար խախտումները, որը եղել է մշտապես, դա մի քանի անգամ բազմապատկած եղել է։ Ես հիշեցնեմ ձեզ նաև Նիկոլ Փաշինյանի խոստումը, եթե մի ընտրախախտում է լինի, ես ձեռքերս կկտրեմ։ Մենք 12 ընտրախախտում հիմա արդեն պաստառներն եւ դատարան ենք դիմել։ Մենք չենք ընդունում այս ընտրությունների արդյունքները, բան։ Սահմանադրական դատարան իմաստ չենք տեսնում դիմելու, մենք դիմել ենք դատախազություն, որտեղ սա քրեական անձնագործություն է։ Սահմանադրական դատարան դիմել են ուրիշները, այնտեղ միևնույն այդ ամբողջը կարող է քննարկվել։ Այսինքն Որպես լրացում նաև ասեմ, որ այնինչ կատարվեց շատ նման էր 44 օրյա մշակված օպերացիային։ Սա կոչել ընտրություններ ճիշտ չէ, ավելի ճիշտ կլինի կոչել օպերացիա, որը նախորդ նախապատրաստված է, միջայլոց մենք շատ պիտի չի տրագանահատենք հակառակորդին, կարող ենք ասել ոսկերչական աշխատանք էին դրանք տարել, բոլորս հիշում ենք նախընտրական օրերի այս սև սպիտակի խաղերը, հա, միջև շատեր զարմացել էին, օրինակ Սերժ Սարգսյանի ամբրնազբոս արտահայտությունները, չէ, մորթել, չգիտեմ ինչ անել, ինչ-որ բաներ էր չարթում, բոլորը հասկանում էին, որ դա Սերժը չի, Սերժիկը դենց բան չի անում, բայց քանի որ սցենարը այդպես էր գրվել, նրանք բոլորը ենթարկվել էին այդ սցենարին։ Ասածս այն է, որ սա կարծում եմ դա